Հինգշաբթի օրը Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հրապարակել է անօթաչու թռչող դրոնի միջոցով նկարահանված մի տեսանյութ, որը պատկերում է Սիրիայի Իդլիբ նահանգում գտնվող Նուսրա առաջնագծի զինյալների դեմ իրականացված օդային հարձակումները։ Տեսանյութը պատկերում է ռազմական գործողությունների սկիզբը, ամբողջ հրթիռակոծությունը և դրա հետևանքները։ Ավելի վաղ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հերքել է այն պնդումները, թե ռուսական և սիրիական ինքնաթիռները մեկ շաբաթվա ընթացքում թիրախավորել են առնվազն 150 խաղաղ բնակիչների, ավելացնելով, որ ռազմական գործողություններն իրականացվել են ամենայն զգուշությամբ։ Գեներալ-մայոր Իգոր Կանաշենկովը հայտարարել է, որ Իդլիբ նահանգում իրականացված հատուկ գործողությունների ընթացքում ռուսական ինքնաթիռները միայն վնաս են հասցրել Իդլիբ նահանգի զինյալներին և նրանց զինանոցին։ Վահե Օհանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։